Պան Հարությունյան, կոռուպցիայի դեմ հայտարարված սրբազան պատերազմից հետո ամեն օր մենք խոսում ենք հատկապես արտաբյուջեների վտանգավորության եւ ռիսկերի մասին, ինչը նաեւ կարծում եմ դուք պիտի արձանագրեք։ Այդ դեպքում ինչպես հասկանալ, որ կառավարությունը մերժում եւ բացական եզրակացություն է տալիս մեր գործընկեր պատգամավորների ներկայացրած օրենսդրական նախագիծը, որ ոստիկանության արտաբյուջեն գնա բյուջե, այսինքն մենք չունենանք բյուջե եւ double բյուջե։ Քավլիցի ես որևէ մեկի անկեղծ մղումներին չեմ կասկածում արտաբյուջեն ծախսելու վերաբերյալ, բայց եթե մենք ուզում ենք իսկապես կանոնակարգել ունենալ հստակ վերահսկողություն, ինձ համար հասկանալի չէ, թե ինչու է կառավարությունը բացական եզրակացություն տվել այդ նախագծին։ Դա առաջի հարցը, եւ երկրորդ հարցը, եթե հիշում եք, վստահաբար հիշում եք, վարչապետի հայտարարության մեջ հատված կար նաեւ պոակներում, այդ ցիգերում եւ այլն տեղի ունեցող խնդիրներին։ Մենք, ես այդ հարցին անդրադարձել եմ, առաջարկել եմ հանել այդ ցիգերում, որտեղ աշխատավարձները սկսում են 500 հազարից եւ միջև անսահմանություն, անուն ազգանունները։ Եթե այնտեղ մենք կգտնենք պատահական մարդիկ, ես պատրաստ եմ ձեզ հետ բանավիճել։ Բոլորս էլ գիտենք ինչպես են տեղի ունենում այդ մրցույթները, որ 3-4, չգիտեմ, Oxford, Harvard ավարտած երեխան, եթե չունի հովանաբար, կարող է չանցնել, եւ IQ-ի հետ լրջագույն խնդիրներ ունեցողները հայտնվում են այդ մրցույթներում հաղթողներ։ Հիմա այդ խնդրի վերաբերյալ ինչ որ քայլեր ձեռնարկվել են, թե ոչ։ Շնորհակալություն։ Գնանք, IQ-ն ինչ էր։ Intellect-ի IQ-ն։ IQ, հա։ Հա, չէ, IQ-ն հասկանայի որն էր։ Գնանք։ Լավ, անդրադառնանք։ Նախ սրբացան պատերազմը չի ավարտվել, ձեր նշած, եւ կարծում ենք, որ այդ պատերազմը պետք է մղենք միասին։ Արտաբյուջեների հետ կապված ձեր հարցին ես հիմա չեմ կարծում, որ ճիշտ կլինի պատասխանել, որովհետեւ ինչպես դուք հասկացիք, ճիշտ նշեցիք, կառավարությունն է տվել բացական եզրակացություն, իսկ ես ընդամենը կառավարության աշխատակազմի ղեկավարն եմ։ Ունեմ իմ դիրքորոշում այդ հարցի շուրջ անշուշտ, բայց սա ընդամենը մի նախարարի դիրքորոշում է, կառավարության ոչ կազմի։ Այնպես որ եթե ձեզ այդ հարցը իսկապես շատ է հետաքրքրում, ես կարծում եմ դուք հնարավորություն ունեք հերթական քարորիայի ընթացքում հարց պատասխանով դիմել կառավարության ղեկավարին, իսկ նա կորոշի, թե ով կպատասխանի ձեզ ներկայացնելու համար կառավարության դիրքորոշումը։ Ինչ վերաբերում է ձեր նշած ցիգերի, պոակների եւ այլն, դարձյալ ես խորհուրդ եմ տալիս այդքան հորետեսորեն չտրամադրվել այդ խնդրին եւ մի կարեւոր հարցի վրա ձեր ուշադրությունը հրավիրել։ Բանն այն է, որ ցիգերը, այսինքն ծրագրերի իրականացման գրասենյակները կամ կազմակերպությունները, որպես կանոն ստեղծում են վարկային ծրագրի շրջանակների ներքո, եւ որպես կանոն տեղեկացնեմ ձեզ, պահանջները ծրագրերի ղեկավարման, այդ գրասենյակների ղեկավարման ներկայացված են վարկային, ոչ թե մեր հետ կնքված վարկային փաստաթղթերում, այլ համապատասխան ֆինանսական, միջազգային ֆինանսական ինստիտուտների փաստաթղթերում, եւ առանց նրանց մասնակցության համապատասխան մրցույթների, առանց նրանց այոյի համաձայնության տեխնացուների հետ կապված նման գործընթացները առաջ չեն գնում։ Եթե ձեզ հետաքրքրում է, կարող եմ ավելի անգամ մանրամասնել, որ ձեր ասածը IQ-ն, հա, intellectual coefficient-ը որևէ դերակատարում չունի ոչ բարձր, ոչ ցածր ընդունելության հարցում, բայց կան շատ կարևոր մասնագիտական պահանջներ, որոնք նորիցամ կրկնում ամրագրված են համապատասխան ֆինանսական ինստիտուտների փաստաթղթերում։ Եթե հետաքրքիր ավելի մանրամասն, ես կընտրեմ 1-2 ծրագրերի իրականացման գրասենյակների համապատասխան պահանջների վերաբերյալ ձեզ կուղարկեմ տվյալները։ Ասեմ ավելին, որ լինում են դեպքեր, երբ Հայաստանի կառավարության կողմից ընտրության արդյունքում հաղթած անձինք չեն հաստատվում, եւ այդ դեպքերը եզակի չեն, եւ շատ հաճախ մարդիկ որոշ ժամանակ շարունակում են պաշտոնավարել որպես ժամանակավոր պաշտոնակատար, որից հետո կազմակերպվում է նոր մրցույթ։ Շնորհակալություն, պարոն Հարությունյան, ես կարծում եմ այդուհանդերձ, այո, ես կդիմեմ կառավարությանը հասկանալու համար, թե ինչու է մերժվել ոստիկանության արտաբյուջեն, բյուջե վերելու նախագիծը, որոշած ճիշտ նախագիծ էր։ Երկրորդ, թույլ տվեք այդուհանդերձ
IQ-ի մասով առանձնապես չհամաձայնել ձեր դիտարկման հետ, որտեղ ես էլ կարող եմ վերել բազմաթիվ օրինակներ, եւ մրցույթից առաջ մենք բոլորս էլ գիտենք, թե տվյալ ցիգում ով է հաղթելու։ Մենք Նոստրադամուսը չենք, որ դա գիտենք, ոչ էլ երազ ենք տենում գիշերը, դրա համար դա գիտենք։ Պարզապես արդեն կա տեղեկատվություն, որ այսքանը դիմել են, բայց իզուր մի չարչարվեք, որտեղ անցնելու է այս մեկը, եւ այդ մեկը ով որ անցնում է, դրա IQ-ն բավարարում է հազիվ սովորական սուրճը լուծվող սուրճից տարբերելու։ Դա ես կարող եմ ձեզ փաստերով, կոնկրետ օրինակներով ապացուցել։ Իսկ ձեր առաջի հորդորը ես անպայման կօգտվեմ այդ իրավունքից, որտեղ եթե մենք խոսում ենք իսկապես կոռուպցիայի դեմ սրբազան պայքարի մասին, որը շարունակվում է, մենք էլ պատրաստ ենք աջակցելու, քայլերից մեկը ընդհանրապես արտաբյուջեները կապ չունի, արտաբյուջեները վերել, ուրեմն հսկելի վերահսկողական դաշտ։ Շնորհակալություն։